Այսօր ես ձեզ կասեմ Միսարսապելի ղախնիկ եւ կը պարզաբանեմ թե ինչու Ղարաբաղից ովևէ մեկը իրավունք չունի քնադատել Նիկոլ Փաշինյանին։ 35-ը տարի Ղարաբաղում խոսում էին այն մասին, որ իրենք պետություն են եւ 44-օրյա պատերազմի ժամանակ տեղ ունեցավ այնpisiban, որը ցնցեց ինձ ինչեւ հոգոսխորքը։ 44-օրյա պատերազմի ժամանակ մեր զինվորների համար հաց էին թխում, ոչ թե Ղարաբաղի հացի գործարանները, այլ Հայաստանի կառավարությունը գորիսում հացեր թխում եւ ուղարկում Ղարաբաղի ռազմաճակատ։ Հարց է առաջանում. Ղարաբաղը այդինչ անկախ պետություն է, որ 44 օր չկարողացավ 100%-ով հացով ապահովել զինվորերին, որտեղին ձեր ալյուրով լցված պահեստները Որտեղ է պատերազմի դեպքում ռազմաճակատը հացով ապահովելու ծրագիրը։ Ղարաբաղյան իշխանությունը այնքան ոչ ճնչություն ու անպատասխանատու էր, որ առանց հացի թողեց մեր զինվորներին։ 44 օր հայաստանի կառավարությունը ոչ միայն սննդով ու ջրով ապահովում զինվորներին, այլ նաև տարakan հացով։ Իսկ որտեղ էին Ղարաբաղի բոլոր կանայք եւ ինչու չմնացին հաց թխելու։ Ռոման Բաղդասարյան։ Եկեք մտովի մի քանի տարի հետ գնանք։ Նիկոլ Փաշինյանը, ջարդ ու փշուր անելով նախկիների բոլոր պաշտպանական կառույցները, սահմանադրություն օրեսդրական հյուրդարձ, ներքին գործերի զորամասեր, Հաբերգած, Տգեդու Անգրագետ олиգարխիա, հայի ու հայաստանի հետ ովևէ առնչություն ճունեցող Ղարաբաղյան ռուսահապտակ կլան դարձավ վարչապետ։ Իս նրան ղեկավարած կուսակցությունը իշխանություն։ Դա այն ժամանակ էր, երբ այս տարածքը դեֆակտո համարվում էր ռուսական կայսրության ան ամբաժանելի մաս։ Զգալով, որ Նիկոլի Հուշկո հարվածներից քանդվեցին պաշտպանական բոլոր պատնեշները, սկսեցին դիմել ստորությունների, Նիկոլին ու Նիկոլականերին անվանելով սորոսականեր, այսինքան արևմտամետներ, ասելկուզի ռուսին հասկացնում էին հերուսրանցից օկներումես, որ սրանց հերացնենք։ Անցան օրեր, տարիներ, Արևմուտքի մոտ Կեմի վոդկով գտնվում է Հայաստանը, իսկ Ռուսաստանը գտնվում է այնպիսի փալաս վիճակում, որ Պուտինը չոքի-չոք աշփուփում է, չոք է դարի վոդկերի տակի հողը, չեչենական ղուրանն ու շատ ու շատ ուրիշ բաներ։ Ու այսօր Նիկոլե Սորոսականության մեջ մեղադրող անասնազանգվածը նույն ողքեվորությամ մեղադրում է Նիկոլեի մեջքով արևմուտքի դեմ շրջվելու համար։ Իրենք այսօր արևմտամետներ են, իսկ Նիկոլա Ռուսամետ։ Այդ իրենց ֆանտաստիկ աշխատանքի արդյունքներ Հնդկաստանը, Ֆրանսիան, Միացյալ Նահանգները, Եվրամիությունը, Եվրախորհուրդը ու մի շարք այլ երկրներ։ Այդ իրենց Ջանկերի շնորհիվ էր բանակի երբևէ չտեստված ու չլսված սպառազինումը ու ազերիների Ահուսարսապը։ Անում են ամենից, որเปզի Նիկոլի Ջանկն ու Երանդը վերագրվի իրենց, բայց այնքան ապուշ են, որ չեն հասկանում, որ ձյունը Աշերի ոթքին հնարավոր չէ խփել։ Վարչապետը ցանկություն է հայտնել մասնակցելու բրիքսի արարիչա վեյաժոգովին, ուսը առաջացրել է մեծ իրարանցում՝ 7 կայլ։ Պուտինի առաջ խոնարում։ Այս ամենի պատասխանը տրվեց առանջ ժամանակ հատնելու։ Այնուհետև ռուսոս-լեզուն Հայաստանի հանրապետության կրթական համակարգում կդիտարկվի որպես օտար լեզու եւ կուսուցանվի ըստ աշակերտների ընտրության։ Հիմա ինչ կասեք, պարոնայք։ Իսկ ինչու է Վարչապետը ցանկանում մասնակցել BRICS-ին։ Այն ամբողջական ինֆորմացիան, որն ունի Վարչապետը, մեր հանրապետությունն որևէ մեկը չունի, ու թե ինչու է մասնակցում, գիտի միայն ինքը։ Ես մի բան համոզված նրա վերլուծական կարողությունները գրեթե կատարյալ վիճակում են եթե ուզում է մասնակցել ուրեմն ճիշտը դա է Տիգրան Սիմոնյան Մերիտոմոյանը անդրադարձել է արթարադատության նախարարի տեղակալ Սիլվար Գևորգյանի սոցիալական ցանցերում վերջին օրերի շահարկումների անդրադարձին Հայաստանի Հանրապետության Արտարադատության նախարարության կայքում հանդրutian առաջ արտարանանը չակերտավոր, շատ ռոմանտիկ էր ու էժանագին։ Լավ, այդ 200 հոկանոց ավարտական քեֆեր։ Բասը տան մեջ նույն կազմով ինչ վիճրինկա էր։ Էլ չեմ ասում քոջի գրկի հետ գրկախառնված հուզական նկարը։ Դե բացադրի մեզ տեսնեմ այս անգամ ինչ իմարություն կգրես։ Սա էլ գրածդ իմարությունը։ Համացածում շրջանառվում է մի լուսանակար, որն արվել է 2019 թվականին կազմակերպված միջոցառման ընթացքում, որին իթիվս e իմ այլ համակուրսեցիների հราวիրված եմ ել նաև ես։ Լուսանակարում նաև Ռոբերտ Քոչարյանի դուստրն է, իմ համակուրսեցին, ում ինչպես նաև իմ այլ 200 համակուրսեցիների հետ ճանոթացել եմ 2000 թվականին, երբ ընդունվել եմ, եմ Երևանի Պետական Համալսարանի իրավագիտության ֆակուլտետ։ Աշխատանքային երկարամյա գործնեցյան ընթացքում ոսկում երբևէ չեմ եղել որևէ կուսակցության անդամ կամ որևէ քաղաքական գործիչի աջակից երբևէ առանջություն չեմ ունեցել եւ անձամ չեմ հանդիպել ռոբերտ քոչարյանի հետ Քաղաքի եւ աշխատանքի բերումով շփվել եմ տարբեր մարտկանց հետ։ Այս շփումները իմ կյանքում իրենց ուրույն տեղն ունեն, եւ ես դա չեմ մրանում։ Սակայն իմ քաղաքական ընտրությունը կատարել եմ եւ անվերապահորեն աջակցում եմ Հայաստանի կառավարության արտաքին եւ ներքին քաղաքական կուրսը՝ իրական Հայաստանի եւ հայրենիքը պետությունն է հայացակարգերը։ Վերջին տարիներին արտարածացիական նախարարության գլխավոր քարտուղարի աշտոնում ներդրել եմ առավելագույնը։ Պետական համագարքում եմ 2005 թվականից աշխատել եմ նախ ֆինանսների նախարարությունում, ապա ազգային ժողովում, հետո արդեն արդարադատության նախարարությունում։ 2021 թվականից գրեթե 3 տարի զբաղեցրել եմ նախարարության գլխավոր քարտուղարի պաշտոնը եւ մինչեւ 2024 թվականի սեպտեմբերի 6-ը եւ նշանակվեցի արդարադատության նախարարի դեղակալ։ Չեմ զբաղեցրել որևէ քաղաքական պաշտոն։ Շնորհակալ եմ վարչապետ Նիկոլ Փաշինյանին այս պաշտոնը ինձ վստահելու համար։ Իմ ամենօրյա աշխատանքով կապացուցեմ Հայաստանի հանրապետության եւ կառավարության ողջեգած ռազմավարությունների իմ նվիրվածությունը։ Սիրվարդ Գևորգյան Եթե իշխանությունը քաղաքական կամք չդրսևորի եւ որովիծ է գործողություն չիրականացնի հայտ ներկայացնելու ԵՄ անդամակցությանը, ապա ինչքան էլ ստորագրահավաք իրականացվի, ապա այն ոչինչ չի տամես։ Հեղդրություն Ես ողջունում եմ արտախորթանական բոլոր այն ուժերի, բոլոր այն անհատների նախաձեռնությունը եւ աջակցությունը, որով Հայաստանի Հանրապետությունում կսկսվի ստորագրահավաք ԵՄ-ին անթամակցելու ուղությամբ եւ համոզված եմ, թե այդ ամենի շուրջ տվյալ ուժերը ակտիվ աշխատեն, ապա anthamen e mi khani jamum qahavakvi ayn bavavar 50000 khagakatsineri storagrutyunë, vor anrajeşte gortsntats sksel, vayt e storagrutyunere petk'e an hapaq Այսինքն, ընդունի եւ վավերացնի, եթե այս process-ը դանդաղի, վախենամ դա պարզապես դուրս գա որ զբաղմունք եւ խապկանքեր։ Հարգելի հայերենակիցներ, ինչքանով որ հասկացա, այս կամ հաջորդ ամիս, սեպտեմբեր-հոկտեմբեր ամիսներին արտախորթանական ուժերի կողմից հստակ օր կնշվի եւ մաքսիմումը տարածվի ստորագրահավաքի հասցեները։ Ու եթե կլինեն քաղաքացիներ, որոնց միջից հավատը կորել է, ոմանք էլ պարզապես ամեն ինչից հյաստաված չեն, ցանկանան իրենը ստորագրություն տալ, ապա խնդրելու եմ եւ հորդորելու եմ, որ դրանից վնաս չկա, եթե օկուտ չտա, ապա վնաս չի տալու։ Լինենք ակտիվ եւ փորձենք գոնե այդպես իշխանությանը տանք լեգիտիմություն, որเปզի EM-ին անդամակցելու process-ը ավելի դուխով սկսեն, չվախենան ռուս-ադրբեջանական սպառնալիքերից, չվախենան ներքին տաք խտերից եւ արնվազը համոզված լինեն, որ դա Հայաստանի հանդրոպետիական քաղաքացու կամփն է եւ այն պետք է ընդունել իր դիտություն։ Բայց ես ակնկալում եմ նաեւ, որ գործող իշխանությունները չսպասեն այդ ստորագրահավաքին, քանզի նրանք շատ վաղոս պետք է հանդրային մտնոլորտը նկատած լինեին, որ Հայաստանի հանդրոպետիական քաղաքացիների գերակշիռ մեծամասնությունը կողմ է Հայաստանը անթամակցությանը։ Հայկ Թորոյան